Pani Rekosi je Baikal Net, tu gdetomek aneklusi postscriptum haortashare, aisorim zrutsakisne nakhkin khabantarkel turkaget Murat Bojulyana. Pan Bojulyan, shnorakalutyun vor aisor ekel ek mez mot. Piti asem vor voch miayn yes vor anzam tses chanachmem, alev yerevi Hayastanum chka mi mart vor urakh chliner vor duk verchapes azatutyan mech ek ev chka mi mart vor havatar vor ayn hreshavor megadranke vor tser dem arach ek hashvel jisht e. Բոլորը, այսինքն բոլոր ձեզ ճանաչողները, այդ թվում նաև ես, գիտեն ձեր շատ մեծ հայրենասիրությունը և նվիրվածությունը Հայաստանին, Հայաստանի պետությանը։ Ես դա ասել եմ այս 7 տարիների ընթացքում, գրել եմ և հիմա էլ պատրաստ եմ դա կրկնել։ Ինչպես եք ձեզ զգում։ Առայժմ վայելում ազատության օդը և ձեր ասած դրի գիրոքը շատ ոգեշնչող եմ ինձ համար։ Ես շատ ուրախ եմ, որ իրող ի վերջո հասարակությունը իմ բոլոր հին և նոր ծանոթները, ոչ միայն ընկերները, այլ նաև քաղաքական գործիչները, որոնց հետ ես աշխատել եմ, ի վերջո բոլորն էլ եկան այն եզրակացության, որ այդ իմքն ուղղված այդ մեղադրանքը հիմնականում որոշակի քաղաքական դիվիդենդներ շահելու նպատակներ ուներ, որոշակի քաղաքական նպատակներ էր ծառայում։ Եվ իհարկե այսօր էլ կան երևի Հայաստանում կորկուցի մի քանի հոգի կա, որ այդքան էլ ուրախ չեմ, որ այս պահին ազատության մեջ եմ, բայց Աստված իրանց հետ, ինչ ես մաղթում եմ, որ իրենք երբևիցե նման վիճակի մեջ չեն, որ իրենք իրենց կյանքով ապրեն, իրենց առածը իրանց տող մնա։ Այդ զուտ քաղաքական այդ մոտեցումը ինչով է պայմանավորված, դուք հանդես էիք գալիս Մամուլում, հա, որպես փորձագետ հիմնականում, որպես քաղաքական գործիչ ելույթ չէիք ունենում, այսինքն դուք մասնագետ եք և այդպես էլ հանդես էիք գալիս, չէ։ Իմ հայացքները ձեզ վաղուց հայտնի են արամտերի 90-ականների սկզբներից, ես ընդհանրապես համաձայնվել եմ Հայաստանի պետական մարմիններում աշխատանքի անցնել միայն այն պատճառով, որ այն քաղաքական ուժը, որ այդ ժամանակ իշխանության գլխին էր, վարում էր այնպիսի մի արտաքին քաղաքականություն, հիմնականում Թուրքիայի հետ, որը ինձ հոգեհարազատ էր, ես սկսում էի այդ հայացքները և իմ ուժերը ներազին չափ պատրաստվում է այդ իմ նպաստը բերել այդ խնդրին։ Ի տարբերություն շատ շատերի, իշխանապողությունից հետո իմ հայացքները չէին փոխվել, ես շարունակում էի նույն ուղղությամբ աշխատել, ոչ միայն Հայաստանում Մամուլում, այլև շարունակում էի նույն աշխատանքները թուրքական մամուլի հետ, թուրք լրագրողների հետ, այլ արդասահմանյան մամուլի հետ, և ամենուրեք շարունակում էի պաշտպանել իմ տեսակետները, և երբեմն գուցե շատերի համար անընդունելի համակցություններ էի կատարում նախկին և այդ ժամանակվա իշխանությունների միջև, ի վնաս վերջիններից։ Գուցե դա ինչ-որ դեռ որոշ մարդկանց վիրավորում էր, իրացար ժամանակապատվության վրա ազդում էր։ Ես միշտ ուշադրության կենտրոնում եմ եղել այդ առումով, բայց ամենացավալին այն է, որ իմ դեմ նման կասկածներ առաջացել են դեռ 90-ականների սկզբներին, այդ ժամանակ պետական մարմիններում արտաքին նախարարության նախարարին աշխատող որոշ ոչ լուրջ կասեի մարդիկ, որոնք չգիտեմ անձնական շահը թե խանդներ է դեր խաղում, թե այն ժամանակներ դիմել էին ազգային անվտանգության ծառայություն, այսինքն կոպիտ լեզվով ասած իմ վրա դանոս էին ուղարկել, գործ էին տալիս, որ այս մարդու գործունեությունը կասկածել է, որովհետև ինքը թուրքերի համար շատ է ընդունելու, ինչ գործոր ձեռնարկում է, միշտ հաջողության է ասում, և հետագայում դա իմ քրեական գործի հիմնական մեղադրանքներից մեկն էր, որ թե իբր ես 93 թվականից սկսած համակորդակցել եմ։ Բայց դուք ինչ-որ ձեռնարկում էիք Հայաստանի համար էիք ձեռնարկում, ոչ թե Թուրքիայի, չէ՞։ Իհարկե, փաստորեն այնպիսի ժամանակներ ենք ապրում, դուք հիշում եք այդ տարիները, երբ որ Հայաստանի օթային տարածքը համարյա փակեր, սահմանները փակեին, և ամեն առօրյա խնդիրներ էին լուծում, սահմանը ընդհատ բացելու, ինքնաթիռներ թռցնելու, և վերջին հույսը ոնց որ ես էի, որպես Թուրքիայի բաժնի վարիչ, ինձ էին դիմում, ես չարչարում է, դանջում է, օգտագործում է իմ գիտելիքները, ունակությունները, և ինձ հաջողվում էր այդ հարցերը լուծել, և հետո արդեն
Հետևից արդեն խոսակցությունները են տարածվում, որ եթե թուրքերը իրեն այդպես լավ են ընդունում, ուղղակի ինչ-որ կասկածել է խնդիրներ կա։ Առանց երկար պարակ մտածելու, որ եթե թուրքերը ոչ թե ինձ են այդպես ընդունում, թուրքերը այդ ժամանակվա Հայաստանի իշխանությունները վարած քաղաքականությունը ընդունում են և դրա համար ինձ ընդունում են որպես այդ իշխանությունների ներկայացուցիչ և այդպես են վարվում։ Այ դուք ասացիք, որ 98 թվականից հետո քաղաքականությունը փոխվել է և դարձել է ձեզ համար անընդունելի։ Դա իհարկե ծավալուն հարց է, բայց այնուամենայնիվ երկու բառով դուք կարող եք ասել, այ ինչն է փոխվել և ինչն է դարձել անընդունելի։ Առաջին հերթին Թուրքիա այդ հարաբերություններում կոնֆրոնտացիայի, այսինքն առաջակատման քաղաքականությունը սկսեց իրականացվել և առաջինը, որ ցեղասպանդեն հարցը դարձավ արտաքին քաղաքականության հիմնական խնդիրներից մեկը, որին ես ի սկզբանե դեմ եմ եղել, սկսեցին օգտագործել նաև շատ ուրիշ գործոններ, որոնք գուցե ժողովրդի աչքին շատ պոպուլյար քայլերը ինդիվիդենտներ շահելու նպաստում էին, բայց իրականության մեջ մեր արդյոք կանգնած խնդիրների լուծումը գնալով ավելի են բարդացնում։ Կարելի այդպիսի մի քանի հարցեր ևս բանել, բայց դա երկար կլինի։ Այ դուք թույլ կտաք հարցնել ձեզ, դուք պատրաստվում եք ձեր կյանքը շարունակել Հայաստանում, թե պատրաստվում եք նեղանալ, այսինքն մեր երկրից ու գնալ։ Պարոն Ադամ, ես իմ հոր զավակն եմ, հայրս ամբողջ կյանքը նվիրել էր Հայաստան, մեր վերադարձը Հայաստան կազմակերպելու խնդրին, իր ամբողջ ուժերը ներազի չափով Հայաստան մեր մահացել է, 63 թվականից մենք Հայաստանում ենք ապրել, ես երբեք իմ հորս հիշատակին չեմ դավաճանի, հետևաբար ես երբեք չեմ դավաճանի նաև իմ հայրենիքի նկատմամբ ունեցած իմ պարտքին, ես ապրել եմ և ապրելու եմ Հայաստանում ի հեճուկս շատ էր։ Եվ ինչպես եք պատկերացնում ձեր ապագան, ինչով եք դուք զբաղվելու։ Առայժմ շատ դժվար է ինձ համար կողմնորոշվելու, որտեղ դեռ մի քանի օր ընդհանեն ազատության մեջ եմ, դեռ շփումներ չեմ ունեցել, ես ինձ համար ճշտելու պահեր ունեմ, հանդիպումներ պիտի լինեն, դրանցից հետո արդեն ինչ-որ որոշակի վճիր կկայացնեմ, բայց հիմնականում դա լինելու է մասնագիտական կոորդինատություն, բայց արդեն ոչ պետական մակարդակով, որովհետև ես չեմ պատկերացնում, ես ինչպես կարող եմ պետական հարաբերություններում լինել Թուրքիայի հետ հարաբերություններում այսպիսի պիտակով։ Հա, և դուք ձեր հարցազրույցներից մեկում դուրս գալուց հետո ասացիք, որ դուք համակրում եք Հայազգային կոնգրեսին, ինչն է ձեզ ձգում դեպի այդ քաղաքական ուժը։ Որովհետև այսօր Հայաստանում գոյություն ունեցող կարգերը ոչ մեկի սրտով չեն, իհարկե իմ սրտով չեն, առաջ հերթին իմ սրտով, իմ ընտանիքի, իմ հարազատների սրտով չեն, որովհետև ստեղծվել է այդպիսի, ինչ ասեմ, թե օրենսդրական առումով, թե արդարադատության առումով, բոլոր բնագավառման այդպիսի կարգեր են ստեղծել, որ մենք ոնց որ թե Հայաստանը զրկվել է իր ստեղծագործող դեպի ապակատանող սերուցքից և երկիրը հանձնվել է միջակությունների և ինչ-որտեղ սպարողական մտածողության տեր մարդկանց։ Եվ նրանք իրենց թե կամքը, թե իրենց ապրելակերպը պարտադրում են ամբողջ հասարակության վրա։ Ապրել այդպիսի հասարակության մեջ և դրա հետ հաշտվել նորմալ մտածող մարդու համար անընդունելի է։ Եվ քանի որ համազգային շարժման հենց սկզբից, իսկ հետագայում արդեն կոնգրեսի տեսքով հրճագվեցին սկզբունքներ, որոնք ուղղված էին հենց այդ բացասական երևույթների դեմ, այսինքն խնդիր դրվեց Հայաստանը ազատել այդ խնդիրներից և այստեղ դարձել ժողովրդական երկիր, որտեղ մարդը պաշտպանված կլինի, մարդու իրավունքները պաշտպանված կլինեն և կլինի իսկական արդարադատություն, քանի այդ սկզբունքների կրողը կոնգրեսն ես կոնգրեսի համագերն եմ։ Այդ դուք ասացիք, որ 98 թվականից ցեղասպանությունը դարձավ պետական քաղաքականության հիմքը, ինչը սխալ եք համարում, այնուամենայնիվ այս վերջին տարիներին կարծես թե քայլեր են արվում Թուրքիայի հետ հարաբերությունները բարելավելու, այդ քայլերը ճիշտ եք համարում և ինչ պետք է արվել, որ չի արվում։
Մի քիչ հերբից սկսեմ, ես երևի այս հարցի պատասխանը, որտեղ եթե հիշում եք 98-ի իշխանապահության մեջ ժամանակ, այդ ժամանակվա իշխանությունների դեմ ուղղված մեղադրանքներից մեկը հենց Թուրքիայի հետ հարաբերությունները խնդրում վարվող քաղաքականություններ, իբր զիջողական քաղաքականություններ վարվում, որ մենք մեր սկզբունքներից հեռանում ենք եւ այլն, բայց ի զարմանս բոլորի ընդամենը երկու տարի հետո, երբ հանգուցյալ Վազգեն Սարգսյան դարձավ վարչապետ, շատ զարմանալիորեն նա Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարությանը սկսեց խնդրել, որպեսզի Հայաստանի եւ Թուրքիայի միջև հարաբերությունները նորմալացման ուղղությամբ աշխատանքներ դարձվեն. Այսինքն, եթե այդ միջև այդ տարված քաղաքականները սխալ են, նորից իրենք վերադառնում են, դա մի թեթևակի փորձ էր։ Դրանից հետո, ասենք, Քոչարյանի դարիներին ընդհանրապես անհասկանալի էր, մի կողմից մենք հարաբերություններին կողմ ենք, առանց պայմանների հարաբերությունների կողմ ենք եւ այլն եւ այլն, բայց կոնկրետ որևէ քորթ քայլ չէր կատարվում։ Եվ բոլորովին անհասկանալի էր, երբ այդ ֆուտբոլային դիվանագիտություն կոչված երևույթը Հայաստանի իշխանությունների օրակարգ մտավ, որտեղ Թուրքիան, մենք Թուրքիայի հետ ժամանակին ինչ չկարողացանք պայմանավորվել, որտեղ Թուրքիան մեր առջև որոշակի պահանջներ էին դրել, այդ պահանջները գուցե եւ այլ բարակային այդ պահանջներից, որոնք ոմանք ընդունելի լինեին, օրինակ սահմանների ճանաչման հետ կապված եւ այլն, բայց ընդհանուր առմամբ մեր շահերը չէին բխում, եւ մենք դրա համար այդ հարաբերությունների ստեղծումը ծկծկում էինք, աշխատում էինք առավելակույն հայանպաստ լուծում գտնել այդ հարցին, եւ հանկարծ հայտնվեցին փաստաթղթեր, որտեղ այդ բոլոր պահանջները շարադրված էին հերթականությամբ, եւ մեզ ներկայացնում էին որպես անկողմնական առանցնախապայմանների պայմանագրեր, եւ ես նույնիսկ չգիտեմ արդյոք լավ եղավ թե վատ եղավ, որ այդ դրանք չվավերացվեցին, բայց դրանց վավերացումը բերելու էր այն հանգամանքին, որ մենք ունենալու ենք արդեն ըստորագրված պարտավորություններ, որ հետագա Հայաստանի իշխանությունները նույնպես պետք է պարտավոր լինեին այդ պահանջները կատարելու։ Այսինքն, արձանագրությունները հայտնի, որ Ցյուրիխում ստորագրվեցին, դրանք չեն բխում ընդհանուր առմամբ Հայաստանի շահերից, կարելի է այդպես ասել։ Կարելի է ասել, որ Հայաստանի եւ Թուրքիայի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատումը որևէ պահով պայմանավորված չի կարող լինել։ Դուք նույնպես ժամանակին այդ բնագավառը աշխատել եք, գիտեք, որ դիվանագիտական հարաբերությունների հաստատումը դա 4 փաստաթուղթ է 1-2 նախադասությամբ, որ երկու անգամ պետներ որոշում են իրար միջև դիվանագիտական հարաբերություն ստեղծել առանց որևէ պայմանների, իսկ երբ որ սկսում են առաջին կետ, երրորդ կետ, երրորդ, չորրորդ, եւ այդ կետերը չգիտես ինչու պետք է բոլոր Հայաստանը պիտի ճանաչի, Հայաստանը պիտի անի եւ այլն, այլ ասել ասել, որ դրանք պայմաններ չեն, նախապայմաններ չեն, դժվար էր։ Հետևաբար, այդ քանի որ Թուրքիան չի վավերացնում Ղարաբաղի պատճառով ըստ երևույթին այդ արձանագրությունները, ավելի լավ է թող չվավերացնի եւ այդ գործընթացը սարի այդպես մնա։ Այդպես եք կարծում։ Եթե Թուրքիան իրենք վավերացնեին, մենք շատ բավական դժվար կացության մեջ ենք ընկնելու, եւ կարելի ասել, ինչ որտեղ կարելի ասել, որ դրանց չվավերացվելը մեզ համար օգտակար եղավ։ Դուք հետևում եք բնականաբար եւ այս երկու օրը հետևել եք նաեւ Թուրքիայում ընտրություններին։ Էրդողանի կուսակցությունը, ինչպես եւ սպասվում էր, կարողացավ վերարտադրվել իր իշխանությունը, բայց խոսքը նրա մասին էր, թե ոչ թե հաղթելու էր կամ չեր հաղթելու, այլ ինչ հաշվով էր հաղթելու, այսպես ասած, ինչ հնարավորություններ կունենա։ Հիմա այս վիճակը ամրապնդել է Էրդողանի կուսակցությունը, թե ոչ։ Հիմա գիտեք, մի կուսակցություն, որը երրորդ անգամ է մասնակցում ընտրություններին եւ երկու ժամ գեթ կառավարելուց հետո կարողանում է ազգակներության ձայները 50% հավաքել, դա իրոք որ շատ մեծ նվաճում է։ Երևի դժվար է գտնել մի այլ երկիր, որտեղ իհարկե խոսքը արդար ընտրություններ անցկացող երկրների մասին, որտեղ նման հարաբերակցություն լինի։ Դա իհարկե Էրդողանի հաղթանակն է։ Էրդողանը ին սկզբանե նպատակ է դրել Թուրքիայում գոյություն ունեցող ֆետիշիզմի, Ատաթուրքի ֆետիշիզմի դեմ պայքարել, իր նպատակն է դարձրել, թեկուզ ինքը ավելի իսլամամետ քաղաքական կուրսի համբավ ունի, բայց ինքը իրականում դա
օգտագործում է իսլամական աշխարհը իր գումը գրավելու համար։ Այսինքն կամա թե ագամա Էրդողանը այս երկրում շատ փոփոխություններ է բերել, շատ դրական փոփոխություններ է բերել, առաջինը զինվորական ղեկավարության պոտենցիալի նրանց ուժի թուլացումն էր, իսկ զինվորականությունը իբր աշխարհի կարգերի բահաբան էր հանդես գալիս, բայց իրականում թուրքական ազգայնականության գլխավոր թեգությունն էր։ Գուցե դրա հետ միասին երկրում որոշակի թեգում կատարվեց դեպի իսլամը, իսլամը բավական զորացավ երկրում, բայց դա ընդհանուր առմամբ Էրդողանի դիրքերը չի թուլացրել, և հավանաբար Էրդողանը վերջին 50-60 տարվա մեջ Թուրքիայում եղած քաղաքական կորիզներ մեջ ամենահզոր և ամենաընդունելին է։ Հնարավոր է, որ այնտեղ ծառայությունը փոխվի և նախագահը ընտրվի արդեն ժողովրդի կողմից, այսինքն առաջնային մանդատ ունենա և դա կլինի հենց Էրդողանը։ Իհարկե, այդպիսի հնարավորություն կա, բայց ծառայության փոփոխությունը հիմնականում կատարվելու է ոչ թե վարչապետի կամ նախագահի աթոռ ձեռք բերելու համար է կատարվում, դա հիմնականում այդ նույն քաղաքականության, այսինքն զինվորականության թեմ դարվող, այսինքն ազգայնականության թեմ դարվող պայքարի շարունակությունն է լինելու, որտեղ Թուրքիայի համար մեկ խնդիր այսօր մնում է ազգային խնդիրը, եթե երկրի բնակչության մոտավորապես 1/3-ը այլ ազգիներ են, հիմնականում քրդերին նկատի ունեմ, իսկ մնացածների մեջ չեմ ասում, որ ոչ թուրքերի քանակը, լազերը, չեչենները, չերկեզները, ազերները բավական մեծ տողոս են կարում, նման երկրում իհարկե ազգայնականությունը միավորող ուժով չի կարող, որպես միավորող ուժ, միասնականության ուժ չի կարող հանդես գալ, և Էրդողանը այդ առումով հետ է գնում ինչ-որ տեղ հին օսմանական շրջանների, օսմանիզմի գաղափարի հիշեցումը, ինչ-որ գաղափարի առաջկաշում, այսինքն կրոնական հողի վրա, բայց ժողովրդավարացված կրոնական հողի վրա միավորել է երկիրը, որպեսզի անջատողական շարժումները վերանան, որպեսզի այդ երկրում ապրող մյուս ազգերն էլ օգտվելով իրենց համար թույլատրված որոշակի իրավունքներից ավելի կողմնեն իրենց կյանքից, և եթե պայքարն քաղաքական ճանապարհով պայքարեն իրենց իրավունքների համար, այլ ոչ թե զինված ապստամբության ձևով։ Ապրիլի 24-ին մեր թղթակիցը Ստամբուլում էր, և այնտեղ հրապարակում հավաքվել են ոչ միայն հայեր, ոչ միայն քրդեր, այլև թուրք ինտելեկտուալներ, որոնք մի մասը ուղիղ տեքստով ասում էին, որ ցեղասպանություն տեղի ունեցել, մյուս մասը թեև չէին ասում, որ ցեղասպանությունը տեղի ունեցել, բայց ասում էին, որ մենք հայերից պետք է ներողություն խնդրենք, և այլ։ Դա դրական շարժում է ըստ ձեզ։ Դա իհարկե դրական շարժում է, բայց դա նույնպես իր նախապատմություն ունի, հենց դա ոչ միջից չի առաջացել, նրանք ոչ թե արևմուտքի ազդեցության տակ կամ ինչ-որ այլ ուժերի ազդեցության տակ են սկսել, ժամանակակից թուրքական ինտելիգենցիան ճշմարտությունը իմանալու մեծ ցգտում ունի, և ովքեր որ իրոք կարողանա ճշմարտությանը հասնել, համոզվում են, իսկ իրենք իրոք, որ իրենց քաղաքապարների համար մարդնչող են, ես ասեմ դա, նրանք չեն վախենում ոչ բանդից, ոչ բան, նրանք իրենց ցգտումներում անգեղծ են, գուցե այսօր երևացող քանակը քիչ է, բայց այդ շարժումը Թուրքիայում կա, և քանի որ ես շատ վաղուց եմ այդ երկրի հարաբերությունների մեջ, ես իմ ամբողջ կորձնետյանում ընթացքում այդ հարցը ինձ միշտ տրվել է Թուրքիայում, հատկապես թուրք լրագրողների կողմից, երիտասարդության կողմից, թե ինչ բանից հայոց ցեղասպանություն, որովհետև իրենք ընդհանրապես անտերյակ են եղել։ Ես դեմ ժամանակին հանդես եմ եկել բացառական աշխատանքներով, օգտագործելով ցեղասպանության տերմինը, որոնցից շատերի համար ընդունելի է եղել, բայց ասենք շատերի համար էլ անընդունելի է եղել, կատարվել է աշխատանք, որ մի փոքր մասնակցություն ես էլ եմ ունեցել, բայց ընդհանրապես հենց իրենք թուրք մտավորականները, որոնք շահագրգռված էին, որպեսզի իրենց երկիրը, չասենք եվրոպականացած, ավելի ժողովրդավարական, ավելի արդար երկիր տանը, իրենք հասկանում են, որ անցյալի սխալները պետք է ընդունել, և դրանց հետո նոր առաջ շարժվել։ Այդ շարժումը կա, և այդ գիտակցումը կա ոչ միայն այդ մարդկանց մոտ, այդ գիտակցումը կա այսօր Թուրքիայի ղեկավարների մոտ,
բոլորն էլ գիտեն, որ այդ բանը տեղի ունեցել, բոլորն էլ համոզված են դրանում, իրանց հիմնականում հետ պահողը, այդպիսի վճիրկայացնելուց հետ պահողը, հետևանքների, այսինքն այդ ճանաչման հետևանքներն են, որը հստակ ներկայացված չէ, մեր կողմից էլ երբեք չի ներկայացվել, որովհետև մենք ինքներս ենք մեզ համար չենք հստակեցրել, որ եթե լինի, ինչ հեռանկարը ունենալու։ Այսինքն դուք տեսնում եք, որ մեր կյանքի օրոք, այսպես ասած, Թուրքիան ինչ որ ձևով ճանաչի ցեղասպանությունը, մինչև ասենք 100-ամյակը։ Դա հազիվ դեղի ունենա։ Ինչու՞։ Դա դառնող մինչև մատարվող ժխտողական քաղաքականությունը ընդհանուր առմամբ չի փոխվել։ Պարզապես նյուանսներ կան, առանձին ելևէջներ կան, որոնք ցույց են տալիս, որ իրենց մոտ էլ այդ մտածակերպը, բայց հանկարծակի այդպիսի շրջադարձ, ես չեմ համարում, այդպիսի շրջադարձ հնարավոր կլինի։ Մենք պետք է դրան հասնենք, մենք պետք է իրենց համոզենք պատմական ճշմարտության մեջ։ Հիմա տարբեր քաշային ուժեր ենք մեկ, որպեսզի մենք կարողանանք դրանց համոզել, նրանք համոզվելու կարիք չունեն, նրանք այդ բանը գիտեն, որ տեղի ունեցել, նրանք պետք է իրենք ծանր թեթևանեն, թե այդ ճանաչումը իրենց իր համար ինչքան օգտակար կարող է լինել հետագայում, այդ գիտակցությունը իրենք պետք է կան, եթե մենք կարող ենք դրան նպաստել, իհարկե պետք է աշխատենք։ Այ որպես մասնակետ, դուք բնականաբար ձեր գործունեությունը եւ պետական պաշտոնում եւ հետո ծառայեցրել եք նրան, որ մեր Հայաստանի եւ Թուրքիայի միջև հարաբերությունները բարելավեն, դիվանագիտական հարաբերություններ հաստատվեն, սահմանը բացվի եւ այլն։ Դուք ինչ եք մտածում, ինչ է պետք անել այսօր, ինչ պիտի անի այսօր Հայաստանը, որպեսզի դա տեղի ունենա։ Դա շատ բարդ խնդիր է, որտեղ հարաբերությունները հասել են այնպիսի բարդ իրավիճակի, հատկապես կապված Ղարաբաղի խնդրի հետ, որը Թուրքիայի համար պրոբլեմ չէ, Ղարաբաղը երբեք Թուրքիայի համար գործոն չի եղել, Ղարաբաղի հետագա ճակատագիրը Թուրքիայի չի հետաքրքրել։ Այսինքն նրանք չեն անհանգստանում ադրբեջանցիների համար, ինչպես որ ցույց են տալիս, հա։ Նրանք ավելի շատ անհանգստանում են իրենց դիրքերի համար, որ եթե հանգարդ իրենք ինչ որտեղ հակա ադրբեջանական քայլի դիմելու լինեն, իրենք իր երկրներում գործեն իրենց հեղինակությունը, իրենք հարված դակ կունեն, որովհետև գիտեք, որ ազգայնական ուժերը բոլոր երկրներում են ամենափոքր զիջում, եթե նույնիսկ շատ տրամաբանական զիջում լինի, օգտագործում են իշխանության դեմ, իշխող ուժերի դեմ, և գիտեք, որ աշխարհում կա երկու գործոն, մեկը ազգայնականությունն է, մյուսը կրոնը, որոնց միջոցով կարելի է և հաշերժումներ կատարել և երկիներ կործանել։ Հիմա, այսինքն, հիմա կարծես թե Էրդողանը հաղթեց ազգայնականներին, դա ինչ է նշանակում, ինչ հեռանկարներ է դա բացում։ Այսինքն Էրդողանը միջև այսօր վարած քաղաքականությունը շարունակելու համար կանաչ լույսը ստացավ, այսինքն ժողովրդի գերագշող մասը, այսինքն նրա վարած արտաքին և ներքին քաղաքականությունը հավանություն է տալիս, ոչ միայն խոսքը վերաբերում է քաղաքականությանը, այլ տնտեսական քաղաքականությանը։ Դա մեզ համար ինչ-որ բան նշանակում է, թե ոչ մի բան չի նշանակում։ Մեծ հաշվով չէ, իհարկե, որտեղ կա ինչ-որտեղ գերզսպասելիքները հետևից են գնում, որ կարող է այս շքանդյան օրոք, որը ազգայնականները դեմ պայքարում, մենք ինչ-որ բանի կարող ենք հասնել, մենք մի շատ լուրջ գործոն հաշվ չենք առնում, որ Թուրքիայի նման բազմատարյան փորձ ունեցող երկրները արտաքին քաղաքականությունը չի փոխվում, արտաքին քաղաքականությունը հիմնական ուղղությունները պահպանում են անկախ երկուխ և գնացող իշխանություններից։ Ես վերջին հարցը, դուք հանդես էիք գալիս նաև առավոտ թերթում հոդվածներով և այլն, դուք պատրաստում եք այդ ուղղությամբ աշխատել, որպես հրապարակախոս, որպես փորձագետ, որպես մասնագետ։ Ես իհարկե, դա իմ հիմնական մասնագիտությունն է, ես երբեք չեմ հրաժարվել իմ մասնագիտությունը, ես նույնիսկ անազատության պայմաններում, դուք ինքներդ լավ գիտեք այդ բանը, և իհարկե փորձելու եմ իմ ուժերի ներազին չափով այդ ուղղությամբ աշխատել նորից։ Ձեզ հաջողություն եմ ցանկանում և շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ձեզ շնորհակալություն հրավերի համար։ Մուրադ Բոջոլյանն էր իմ զրուցակիցը, սիրելի բարեկամներ, այսքանով մեր հաղորդումը ավարտվում է, վաղը մենք բնականաբար նորից կհանդիպենք, տեսություն։